Всё, միացավ։ Բարև ձեզ, իմ սիրելի YouTube-յան հետևորդներ, ձեզ հետ Ծովինար Տարոթովա հոգեբանն է և իմ գործընկեր, կոլեգան Գայանեն Տարոլեկ։ Սկսնակ, ում ես վերցրել եմ իմ հովանու տակ և մենք աշխատելու ենք, բացահայտումներ ենք անելու։ Այսօր Գայանեի հետ իմ աշխատանքը առաջի աշխատանքն է, թող ներկայանա Գայանեն էլ, կանխատեսում ենք անելու բացահայտում, որը կապ ունի Թրամփի, որը գնում է Կիտայ, Չինաստան և ինչ որ մի վայրկյան, այդ նեղուցի անունը նոր Հորմուզի միջանցք։ Ահա, Օրմուզի նեղուցի հարցում կտա իր համաձայնությունը Չինաստանը։ Եթե դրական եկավ պատասխանը, մենք այստեղ արդեն կխորանանք, որովհետև այստեղ հարցեր ա լինելու Հայաստանի համար հետագայում։ Մենք կհարցնենք, թե դա ինչ կարող ա բերի, հա, ինչ իրադարձություններ դա կարող ա բերի մեր երկրի համար։ Սա շատ կարևոր բան ա, աշխատանք ա, աղմկահարույց, որը ես և Գայանեն պետք է բացահայտենք և կանխատեսենք։ Ներկայացի, Գայանե ջան։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ։ Շնորհակալ եմ, Ինարա ջան, նման հնարավորություն ինձ ընձեռելու համար, որ համատեղ կաշխատենք։ Շնորհակալ եմ։ Ահա, սկսենք աշխատել, Գայանե ջան, խառնում ենք և հարցնում ենք, ուրեմն Դոնալդ Թրամփը, ես այդ Չինաստանի, հա, Կիմ Չեն Ինը, Սի Սի Ցզինպին, Սի Ցզինպին, Դոնալդ Թրամփի այցը Չինաստան, հանդիպումը Սի Ցզինպինի հետ, Դոնալդ Թրամփի հանդիպումը Չինաստան Սի Ցզինպինի հետ մոտակա 10 օրվա ընթացքում ինչպիսի ավարտ կունենա, արդյոք իր համաձայնությունը կտա, ոնց էր անունը նեղուցի։ Կտա Հորմուզի նեղուց։ Հորմուզի նեղուցի պահով իր համաձայնությունը կտա Չինաստանի նախագահ Սի Ցզինպինը Դոնալդ Թրամփին մոտակա 10 օրվա ընթացքում։ Նայենք։ Ներկա վիճակը հիմա հարցրա Սի Ցզինպինի և Դոնալդ Թրամփի պատրաստվածությունը կապված Հորմուզ նեղուցի հարցով հանդիպման։ Երեք հատ անի։ Ոյ։ Ինչ ես տեսնում դու, Գայանե, իմ մոտ շատ հետաքրքիր ներկապային քարտեր ա դուրս եկել, բավականին հետաքրքիր։ Ինձ մոտ դուրս է եկել Королева мечей-ը։ Ահա։ Мечевой-ա, իմ մոտ էլ ունե, մի հատ։ Король жезлов-ը, Տրամպն է, որը պետք է այցելի, և դյավոլը։ Ահա։ Իսկ իմ մոտ դուրս ա եկել Մեծ արկանում, ուրեմն, արդարության քարտը, հինգի գավազանները, անհամաձայնություններ և այստեղ պետք կգա պերեմերիա, որ երրորդ մարդ, որ երրորդ կողմ, որովհետև այստեղ երրորդ կողմը իր համաձայնությունը չի տա։ Ես կարծում եմ մեկ քարտ պետք է հանենք ներկա պահին, որովհետև առանց երրորդ կողմի հաշվի առնելու մասին աստեղ ինձ մոտ խոսքը, փաստաթղթային ինչ որ կարևոր լուրջ խոսակցություն ա սպասվում, տեսնում եք, արդարության քարտն ա, Գայանե ջան, մի րոպե, ես մի հատ իմ այ սենց անենք։ Ես պետք է մեջտեղում երևամ, դու ես պատկերացնում ես, Գայ ջան։ Այ հիմա դսվել է ինձ մոտ։ Մեջտեղն եմ ես երևում։ Հա, ահա։ Մենք նայում ենք արդարության քարտը, որտեղ սպասվում է լուրջ խոսակցություն։ Հանդիպում, փաստաթղթային ստորագրություն։ Հիմա ներկա պահին այդ խոսակցությունը գնում է, բայց ամեն մարդ իր պոզիցիան է ստեղ։ Թրամփն ուզում է իր ուզածով լինի, պետք է ստորագրես, իսկ մյուս կողմը չի սիրում, որ պարտադրում են, են էլ ուզում է, նայած ինչ վիգդա ունեմ ես, որ ես դրա համար ստորագրեմ։ Ամեն մարդ ադեալը, հա, այդ Իրա կողմն է սավանը քաշում։ քաշում է իր կողմը, խի, որովհետև չմոռանանք, որ Կիտայը նաև Ռուսաստանի հետ մոտիկ է, հա, ու այստեղ պերիմերիա է պետք լինելու, այսինքն հաշվի պետք է առնվի նաև երրորդ կողմին։ Դրա Կողմին։ համար ներկա պահին վախեր կա, որ հնարավոր է ստեղ դու կարտերին նաև ուշադիր նայ, որ կոպվես, բացատրում եմ, Գայ ջան։ Հա։ Եվ այստեղ հնարավոր է, որ երրորդ կողմ լինի, որը ներկա պահին հիմա խանգարում է Թրամփի կարծիքով, հա։ Դրա համար բավականին ակտիվ է գնում այդ պերեգավորները, խոսակցությունները, որովհետև ներկա պահին կա անհամաձայնություն երկրորդ, երրորդ պոզիցիայի կողմից չզիջող։ Դա կարող է Ռուսաստանը լինել։ Իսկ քո մոտ ինչպես ես տեսնում։ Ինձ մոտ տեսնում եմ, որ Մի քիչ բարձր համաձայնություն խոսա։ Հա, չի Բարձր։ լսվում։ Զրույցը լինելու է, բայց չեմ կարծում, որ կկայանա, քանի որ նրանց միջև վախ կլինի, Հա։ որ հնարավոր է ինչ որ մանիպուլյացիա լինի այդ զրույցի, այդ բանակցությունների ժամանակ։ Ապրես։ Նաև, նայ, հիմա քանի որ քեզ մոտ Կարալևա միջին է, հա, թագուհու սրերը, դու հետագայում որ ճիշտ պրակտիկան ընդունես, ճիշտ աշխատես, թագուհու միջեյը մենք նաև տեսնում ենք ինչ, սուր կտրող, ծակող ինչն է դա, լեզուն է։ Դա Լեզուն, կարա հա։ լինի, օրինակ, բավականին անկանխատեսելի ինչ որ ներկա պահին Մարիա Զախարովան, հա, համընկնում է իմինի հետ, որ կարա ինչ որ հեռավորության վրա բաներ հասկացնի Թրամփի ու Չինաստանի կողմը, որովհետև պետք է հաշվի առնեն նաև իրանց խոսակցությունը։ Ինչը կապ ունի խոսքը հասցնելու հետ տեղը, հա, թերթերի խմբագրության հետ, միկրոֆոնների հետ, որ ինքը ես չգիտեմ հələ հասցրել են թե չէ, բայց քո մոտ էլի ես ոնց հասկանում եմ, էլի ճիշտ է ցույց տալիս, որովհետև այստեղ այո, երրորդ կողմին պետք է հաշվի առնեն։ Որ քարտն էր հաջորդը։ Կարոլ Ժեզլովը։ Ահա, դա Թրամփն է։ Թրամփն է, Տեսնում հա։ ես, որ պետք է, այո, հաշվի նստի, տեսնելով, որ իրանք ակտիվ են, ինքը պետք է հաշվի նստի նաև Ռուսաստանի հետ։ Ստեղ Ռուսաստանը կարա զգուշացումներ անի, որ մենք համաձայն չենք այդ մտքի հետ, որ դուք Չինաստանին ասի, հա, որտեղ Չինաստանի հետ իրանք մոտիկ են։ Մյուս քարտը։ Դիավոլն էր։ Ահա, իրա, ստեղ բանա, խաղ ա գնում։ Խաղը։ Դիավոլ։ Կուլիսային խաղեր ա գնում։ Խաղեր են գնում։ Ամեն մարդ իրա խաղն ա խաղում։ Մուկն ու կատու։ Շատ ճիշտ է։ Տեսնում ես։ Արդեն Հայաստանի համար որ մենք սենց արդեն որ կանխատեսում ենք, արդեն դու հետագայում սենց քարտերը նայելով կարողանում ես այս տրիպլետը, ինչպես այս դասընթացների ժամանակ եմ քեզ սովորացրել, շատ ճիշտ, հստակ իրար հետ Ներկայացնել։ կարդալ, որովհետև ամեն սիմվոլը ստեղ ճիշտ բացատրում է։ Արի հարցնենք, երրորդ կողմը դա ով է անհամաձայնվող ներկա պահին, որ համաձայն չի այս որոշումների հետ, եթե Երրորդ կողմը ով է, Չինաստանը, որ չի համաձայնվում։ Չինաստանի ղեկավարը հանկարծ համաձայնվի։ Ով է երրորդ կողմը խանգարում։ Ով է երրորդ կողմը։ Ով է երրորդ կողմը։ Ստեղ խոսքը Հայաստանի մասին է նաև։ Երկորյակը դա Հայաստանն է։ Հարցը կարող է լինի նաև հետագայում Հայաստանի հետ կապված։ Իսկ Ռուսաստանը կապ ունենալու է, արի հարցնենք այս անհամաձայնության հետ, եթե համաձայնվի հանկարծ Չինաստանի ղեկավարը Թրամփի հետ։ Այո, եւ դա ինչ որ անսպասելի բաներ կարող է այստեղ լինի, իմ մոտ տենց է ցույց տալիս։ Ստեղ հարցի լուծում կարող է նաև Օմարի այդ նեղուցը, հա, Հորմուզի նեղուցը։ Հորմուզի, հա, Հորմուզի նեղուցը, այստեղ ճանապարհների հետ կապված, հա, ինչ որ հարցեր լինի, դա միգուցե մեր սահմանների հետ կապված, հետագա, դրա համար ձեռք չի տալիս Ռուսաստանին, ձեռք չի տա, դրա համար ինչ որ անսպասելի, միգուցե հենց քեզ մոտ ցույց տվեց, հա, Մարիա Զախարովան մեջն է էլի, տեսնում ես, էլի կարող է անսպասելի ինչ որ խոսում ավարտում է, հասցնում է տեղ, մենք մեր ձեր հետ ձեր լեզվով ենք, հա, խոսում, ու հետո նոր կմտածի հարցը, որովհետև այստեղ նաև մենք թույլ չենք տա Հայաստանի հետ կապված ինչ որ գործողություններ եւ այլ սահմանների մասին կլինի խոսակցությունը։ Ներկա պահին միգուցե կա այդպիսի խոսակցություն, չգիտեմ, քեզ մոտ։ Ինձ մոտ умеренностն անգել։ Այո, կա Ռուսաստանում։ Okay։ Դա Ռուսաստանն է, հիշի։ Ջրհոսն է։ Հա։ Չէ, էդի Ուկրաինա, Ռուսաստան, էլի ես տենց եմ տեսնում։ Այդ առաջի քարտը, տես, երրորդ կողմն է, այո։ Տեսար, ահա, դա երրորդ կողմն է, որ դու իմանաս։ Միշտ հիշի։ Եվ Սեմյորկը միջեյը։ Ահա, իրանք էլ իրանց պոզիցիան կդրդեն խորամանկ ձևով։ Միգուցե սրա խոսքը տանելով նրան, նրա խոսքը բերելով նրան, էլ ինչ ես տեսնում։ Որ ըստեղ ցույց են տալի հավասարակշիռ վիճակ, բայց այդքան էլ հավասարակշիռ չի։ Նրանք ցուցաբերում են հավասարակշռություն։ Փոխհամաձայնություն են ցուցաբերում, որ համաձայնության են գալի, բայց այդտեղ համաձայնություն չկա, քանի որ գաղտնի ինչ որ տեղեկություններ կան, որ կբացահայտվի։ Այո։ Այդ խաղի, հա, որ այդ ամեն ինչ ուզում են գաղտնի ան։ Ահա, ապրես, տենում ես ինչ լավ պերսպեկտիվա ունես, բա որ ասում են, ապրես Գայանե ջան։ Հիմա տեսնենք հանդիպումը կայանալիք Դոնալդ Թրամփի հարցուղի և անունը նայենք Սին Ցինպինի հետ իր հարաբերություններում մոտակա 10 օրվա ընթացքում։ Ախ, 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 դուրս եկավ։ Հարաբերությունները։ Ինձ մոտ անսպասելի քարտեր ա դուրս եկել, դա խոսքի հետ կապ ունի, զենքի հետ կապ ունի, դա կապ ունի նոր իրանց ծրագրերի հետ, բայց ուրանիչսկի նաև ծրագրերի հետ, այսինքն, եթե իրանք այդ հանդիպումը կազմակերպել են Օրմուզ այդ նեղուցի հետ կապված, այստեղ ճիշտ ռազմավարական, հա, Կարոլ Միչեին ա դուրս եկել, կայսրերի թագավորը, պատխոտ պետք ա լինի, բայց այստեղ ինչ որ անկանխատեսելի բան ա լինելու։ Բավական անկանխատեսելի, թե իրա պահվածքը մյուս անձնավորությունը, հա, բավական ինքը ուրանիչսկի մարդ ա, բայց մյուս կողմը հանդիպումը բավականին ջերմ կլինի, հավատարիմ իրանց սկզբունքներին, մեջտեղը ձեռք օգնության մեկնելու, հա, եւ այստեղ Ռուսաստանն ա խառնվելու, ես այդպես եմ տեսնում, բավական անկանխատեսելի հետևանքներ դա կարա հետագայի համար թողնի, եթե այս հարցին Չինաստանի նախագահը լուծում տա, գա համաձայնության, որովհետեւ այստեղ երբեք չես կարող ասես Ռուսաստանից ինչ սպասես։ Պարզ է։ Ինձ մոտ դուրս ա եկել, բան կլինի։ Ահա։ Ինձ մոտ դուրս ա եկել Լուսինը։ Девятка мечей-ը։ Եվ զոհի քարտը։ Ահա։ Մենք ինչ ենք տեսնում։ Այստեղ ետկուլիսային գաղտնի զրույցներ, գաղտնի բանակցություններ են լինելու, Կուլիսների ետևում։ Հա, կուլիսների ետևում, որի հետևանքով որոշ երկիր, իմ կարծիքով, վախերի մեջ կգտնվի իր Մենք հարցը տալիս ենք, հանդիպումը ինչպես է կայանալու։ Հանդիպումը, Գաղտնի, որ անհանգստություն կլինի այդ վախեր, բանակցությունների հարցում, վախեր, եւ հնարավոր է ինչ որ մի հարցում զոհերի էլ գնան, զոհաբերություն էլ արվի։ Զոհաբերություն արվի, այո, կա տենց բան, բայց այստեղ մենք տեսնում ենք Լուսինը, երկրորդ քարտը, Լուսինը դա գաղտնի ինչ որ գործողությունների հետ է կապված, երբեք չես ասի, թե ինչ սպասես Դոնալդ Թրամփից եւ մյուս կողմից, հա։ Ինչու՞, վախերը դա դրանք կասկածները կարող է իրանց լինեն, հանդիպման ժամանակ, որ վստահ չլինեն, որ Դոնալդ Թրամփը վստահ չլինի, որ կարող է Չինաստանի նախագահը իր համաձայնությունը տա։ Շատը վախը դրա հետ կարող է կապված լինի եւ վախը նաեւ ինչու՞ չէ Ռուսաստանի հետ կապված, որ չիմանան, ինֆորմացիա սլիվացիա չլինի։ Հասկացար, ում իրանք համարում են իրանց թշնամին։ Լուսինը նաև մենք գիտենք, որ թշնամու մասին է խոսում։ Հա, դրա համար դա կարա երեկոյան կայանա նաև հանդիպումը, ինչի չէ, 18:00-ից սկսած մինչև ժամը 9, էս էլ իմացին։ Հա, երեկոյան ժամը։ Ահա։ Միշտ քո մոտ ծիճկա դիր, լրացրու։ Ես որ ասում եմ քեզ, սա հետագայում պետք է Հասկացա։ գա։ Տենց կանխատեսումների մեջ դու շատ շուտ կադապտացվես։ Ինձ դուր է գալի, որ քեզ դուր է գալի։ Բայց ստեղ անկանխատեսելի բան կարա լինի Ռուսաստանի կողմից հայտարարություններ, ճիշտ подход, стратегический, հա, ռազմավարություն, բայց նաև ստեղ Դոնալդ Թրամփը կարա մտածելով, որ ինքը ճիշտ ռազմավարություն է վարում մյուս կողմի հետ, հա, ով իրան գրկաբաց իր կարծիքով ընդունելու է։ Ստեղ լավ շանս կա, որովհետև տուզի պոսխն է դուրս եկել, այո, կա շանս, որ հանդիպումը, եթե հանդիպեն, հնարավոր է օգնի, տա իր սագլասիան։ Եթե, բայց քանի որ Կիտայը ինքը բավականին շատ խորամանկ անձնավորություն է, հա, այդ ղեկավարը, ստեղ նայած, ասենք ես քեզ տվի իմ սագլասիան կասի, բայց դու դրա դեմ ինչ ես խոստանում ինձ։ Ինքը պետք է դրանից օգուտ ունենա, հա։ Հա։ Այ, այտենց խորամանկության։ Խորամանկությունը ինչի հետ կապ ունի։ Стратегический подходի, իրա ռազմավարության, հա, хитрый ход անելու համար։ Եվ այստեղ չի բացառվում, որ դա ինքը ուզենա անի ի օգուտ ոչ թե Թրամփին, այլ անի ի օգուտ Ռուսաստանին։ Ստեղ ով կարա տուժվի, Ռուսաստանն ու Կիտայը ում կողմից են։ Իրանի։ Իրանի։ Ահա, հիմա աստեղ հնարավոր է մտածելու տեղ տա դա Թրամփին։ Դրա համար կարող ենք տեսնենք բավական անսպասելի քայլեր, անսպասելի հայտարարություններ Թրամփի կողմից։ Հասկացա՞ր։ Իսկ Հասկացա։ քո մոտ Իմ մոտ ես մի բան էլ կավելացնեմ այս զոհի քարտի վրա։ Այդ բանակցությունների միջև կարող է և քրիստոնեական ազգ տուժվի, անմեղ զոհ դառնալով, որը Այո, կարող է նաև մեզ վերաբերվել։ Այո, և հարցը կարող է այնտեղ գաղտնի խոսակցություններ հենց լինի, եթե Մեր, չհամաձայնվեն, հա, ոչ թե միայն մեր, այլ քրիստոնյա ազգը, նաև Ռուսաստանը։ Հա, Ռուսաստանի հետ էլ կապված։ Ահա, նաև դա այստեղ կարա տուժվի ոչ միայն քրիստոնյա ազգը, դու մենակ մի նայ քրիստոնյան, հա, Հավատացյալ ազգը փաստորեն։ Հավատքի, նաև դա կարա տուժվի, ում համարում են իրանք թշնամի, լուսինը դա նավթի հետ կապ ունի, հասկացար։ Ջրիկ։ Հանածոների։ Կարող է տուժվի հետագայում նաև ինչի չէ, Իրանը։ Նորից պատերազմ, ռազգարացիա սկսվի։ Հասկացար։ Հասկացա։ Իսկ դա Թրամփին կարող է ձեռ տա, բայց Ռուսաստանին ու մյուս կողմին, հա, Կիտային ձեռ չտա։ Ձեռ չտա։ Համար հենց սկզբից իմ մոտ կոնֆլիկտը ցույց տվեց, ամեն մարդ իր ասածն է տանում առաջ։ Հա։ Անցնենք առաջ։ Դոնալդ Թրամփ, Չինաստանի նախագահ Սին Ջինպինը Դոնալդ Թրամփը, Ամերիկայի նախագահ, համաձայնությունը կտա, Չինաստանի նախագահ իր համաձայնությունը կտա Հորմուզի միջանցքի նեղուցի հարցում և փաստաթղթեր կստորագրի մոտակա 15 օրվա ընթացքում, արի հարցն է։ Այս ինչ քարտա դուրս եկե, ես մեռա։ Ստորագրություն կդրի։ Ах, я же говорю, русские будут вмешиваться. Քոնել է, չէ՞, սկզբից դամակ մի չի է դուրս եկել, հենա դուրս եկավ Զախարովան շատ դաժան հայտարարությամբ։ Десятка мечей, որ դուք մեզ դավաճանում եք, տուդիմ, սուդիմ, ցավոտ են տանում, ասա։ Ցույց տամ ինձ մոտ ինչ քարտեր են։ Հա, կհամաձայնվի, Նորից Լուսինը, Լուսինը, Королева Жезлова, որոնք նայ, Королева Жезлова, մեկ-մեկ, եթե Королева Кубковի հետ դուրս է գալիս, Королева Жезлова դառնում է ինչ որ մեկի զոհը։ Էդի միշտ հիշի։ Պատահականություն չի։ Իմ մեծ պրակտիկայից եմ ասում։ Ահա, Եվ Тройка мечей։ Тройка мечей, դե տեսնում ես։ Այո, ստեղ երրորդ կողմի անհամաձայնությունն ա լինելու, որը որ հետագայում կարող է վնաս լինի և մեր երկրի համար, և այսինքն անհանգստությունը ռուսների գալու է մեր երկրի համար, ծանր են տանելու այդ ամեն ինչը, և Իրանի հետ կապված, հա, որովհետև կարող է նորից շունչ առնի այդ պատերազմական, տեսնում ես, վիճակները, որտեղ շատ մարդիկ կորցրել են տուն և այլ և այլ, երկվորյակն ա սա էլ։ Չեմ կարծում, որ իր համաձայնությունը կտա Չինաստանը, որովհետև ստե բավականին կոշտ, ժոստկի հայտարարություններ կլինի ցավոտ դեպի այդ կողմը, հա, Դոնալդ Թրամփի կողքը։ Արի տեսնենք, իսկ Դոնալդ Թրամփի, էդ էլ հարցնենք, նոր դուք ասես։ Իսկ Դոնալդ Թրամփի ռեակցիան, հա, ինչ էր անունը, հարցը տուր, Գայ ջան։ Սին Ցինպինի պատասխանի։ Ահա։ Ես տենց էլ գիտեի, ես էր դուրս գալու։ Ախ, Գայանե ջան, մեր քարտերը իրոք համընկնում ա իրար, այն որ քեզ դյավոլը դուրս էր եկել։ Հիմա ինքը իմ մոտ էլ ա դուրս եկել։ Ահա։ Հիմա նայ, դու խոսի, հիմա քո այդ քարտերը, ինչ քարտեր դուրս եկել, ինչ կտա իր համաձայնությունը Չինաստանը, Հորմուզի նեղուցի հարցում Դոնալդ Թրամփի հետ ինչ որ պայմանագիր կնքի։ Հորմուզի միջանցքի հարցում Դոնալդ Թրամփը։ Էդի չէր գցել, որ կանխատեսեիր։ Էս հարցը չէր տվել։ Չէ։ Բա ես էլ գիտեմ տվել ես, դրա համար ասի ընդհատեմ։ Էս մի քարտը դե հանել։ Լավ, ահա, դե լավ ա։ Մի քարտը կարևոր է, մյուսը հանել ես, չէ՞։ Էդ որ երրորդ կողմի հետ կապված Դոնալդ Թրամփի ռեակցիան, հա։ Ահա։ Դոնալդ Թրամփի ռեակցիան, ստեղ դուրս ա եկել իմ մոտ Девятка мечей-ը, Չեմ զարմանում։ Իր անհանգստությունն է այդ բանակցությունների հարցում, Տրոյկա Պենտակլի Որ երրորդ մարդ ա խառնվում, չի լինում ստորագրել։ Էդ ինձ էլ ա դուրս եկել, տեսնում ես, ահա։ Հա։ Մեր քարտերը ձյավոլն է սա, սատանան, կուլիսային կեղտոտ խաղեր ա գնում, այսինքն այստեղ երրորդ կողմը իր պոզիցիան ա թելադրում, ինչպես հենց սկզբից ես ասեցի։ Հինգի գավազանը, երրորդ մարդ ա խառնվում մեջտեղ։ Անգամ երեքը քո մոտ ցույց տվեց։ Հասկացա՞ր։ Մոտ ցույց ա տվել։ Տեսնում ես, ու մելդի կանեն դա, բավականին через дьявол тройքեն, հա, ամենի քայլի ունակ լինելու։ Ռեակցիան ձյավոլն ա լինելու։ Կարծես իր հետ խաղում են մուկն ու կատուն։ Հա։ Հասկացա՞ր։ Հասկացա։ Որովհետև Կիտայը ստեղ Ռուսաստանի հետ է, եւ չեն էլ ուզի, որ պատերազմ սկսվի, հա։ Հասկացա՞ր, նորից Իրանում, մեր երկրի հետ կապված։ Ստեղ դավաճանված կզգար Թրամփը իրան ծանր կտանի։ Եվ ստեղ հնարավոր է էլի իրոք անսպասելի ինչ-որ բաներ խոսի, դրա հետ էլ կապ ունի, հա, որ դուք չպետք է մեզ թելադրեք, այլ մենք պետք է ապրես։ Հա։ Սանկցիաների հետ կարող ա լինի, չես կարող ասես, Ռուսաստանի հանդեպ ինչ-որ տիպ այդ վարիանտ հայտարարություններ անի, փորձի Զայրույթից ինչ-որ սանկցիաների դնի։ Ապրես։ Իսկ քո մոտ տես ինչ պարզ ա ցույց տալիս ձյավոլը, որ իրանք կարող ա խաբեն քաշեն, պերեժիվանյաները, իրա վախերը, անհանգստությունները, մեր քարտերը համընկնում ա իրար։ Եվ այստեղ իմ մոտ հայտարարությունները, որ մենք մեր զորքերին, խոսքի օրինակ, հա, կարող ա ուղարկենք, եթե պատերազմական վիճակ հանկարծ փորձեն Հայաստանում ստեղծել, խոսքի օրինակ, Սիսիան կուղարկեն, որովհետև քարտերը սենց դուրս ա եկել, հա, տասմիջի են։ Ծանր կտանեն, իրանք Ռուսաստանն իրան դավաճանված կարող ա զգա։ Նաև այս մասին ա խոսում քարտը։ Հասկանում ես։ Այդ տեսնենք, որ երկրին ի օգուտ, որ երկրի համար ի օգուտ, արի հարցնեմ, շատ կարևոր հարց է։ Ի օգուտ կլուծվի։ Փաստաթուղթ կարող է ստորագրվել։ Որ երկրին ի օգուտ փաստաթուղթ կստորագրվի։ Որ երկրին ի օգուտ փաստաթուղթ կարող է ստորագրվել։ Տես էլի սիմյորկան, ստե նեչեստնայա իգրա ա գնում։ Ինչ-որ երկրի հետ ա կապված, որը որ շատ ծանր ժամանակներ ա ապրել։ Փոքր երկիր չի։ Ես կարծում եմ, ստեղ Ռուսաստանը, տեսնում ես Ռուսաստանը, Ռուսաստանի քարտն ա և ստեղ սիմյորկա մичей։ Хитрый Ստրատեգ, ստրատեգիկ գործողություններ։ Հա, որովհետև ստեղ ինքը ունի իր հետաքրքրությունները, ռազմավարության, էլի մեծ երկիր ա։ Իսկ Իրանի հետ հնարավոր է դա կապ ունի։ Տես ղեկավարը դուրս եկավ։ Այդ ղեկավարի օգտին։ Որտեղ ինչ որ բան քայքայվում ա։ Ես կարծում եմ դա Իրանի հետ կապ ունի։ Նայիր։ Որտեղ թոզ են փչում մարդկանց աչքերին։ Քո մոտ ի՞նչ ա դուրս եկել։ Ինձ մոտ տրոյկա միջի Մանիպուլյացիաներ են անում։ Տրոյկա միջի, լուսինը էլի։ 10 միջեին էր, հա, ինձ դուրս եկել, տրոյկա միջի։ Երրորդ կողմի մասին ա խոսքը, ի օգուտ։ Լուսինը և սիրահարների քարտը։ Երկվորյակի քարտն ա, երկվորյակը դա Հայաստան և ի օգուտում, հա, հարցրինք մենք, Հա։ Երկրորդը դա Հայաստանն է, Ամերիկան է, այդ որոշումն է, որ իրանք կայացնում են ի օգուտ։ Երկրորդ քարտը ո՞րն էր։ Լուսինը։ Ահա, լուսինը, որովհետև այստեղ այլ է նպատակները, հա, Հա։ այն ինչ չեն ասում իրենց, եւ երրորդ քարտը Գաղտնի ենք պահում։ Երրորդը երեքի, սիրահարների քարտը։ հա, չէ, երեք միջեին էր մեկ էլ, չէ։ Սկզբից երեք Սկզբից միջեյը։ որոշում, ապրես։ Այստեղ հնարավոր է սկզբից որոշումը երրորդ անձի կողմից։ Էլի, իմ մոտ էլ ա տենց ցույց տալիս։ Նույն Երրորդ ձևա։ անձի, երրորդ անձն է խառնվում մեջ տեղում, որովհետև փաստաթղթի ստորագրությունը, կապիտուլյացիա եւ այդ թղթի ստորագրությունը, հա, ցույց տվեց բավականին Երրորդ երկրի միջամտությունը անխուսափելի ա լինում։ Անխուսափելի է, պետք է հաշվի նստեն, по-любому, որովհետև նստի։ դա շատ կարևոր կլինի Չինաստանի համար։ Հասկացար, արի հիմա այլ Հա։ քարտեր ունես օրակուլ։ Օրակուլ քարտեր ունեմ, այո։ Ահա, օրակուլ քարտերդ մի հատ վերցա։ Հիմա ես էլ նայեմ մյուս քարտերով Չինաստանի ղեկավար Սին Ցինպինը փաստաթուղթ ստորագրի Հորմուզի Ստորագրի նեղուցի հարցի հետ կապված Դոնալդ Թրամփի հետ մոտակա 15 օրվա մեջ։ Նայ էլի, ձյավալն ա դուրս գալիս։ Հա, մուկն ու կատու են խաղալ։ Սատանան ա էլի դուրս եկել։ Իսկ ինչու՞։ Месть։ Վրեժ ա դա։ Ում հետ կապված։ Ռուսաստանի հետ է դա կապված։ Ստեղ երրորդ խաղացողն ա, դա Ռուսաստանն ա։ Ճանապարհների հետ ես, տես սենց ավելի հետաքրքիր ցույց տվեց։ Ինչն ա հետաքրքիրը, տեսնենք ստեղ ռունա կա, որովհետև ռունան էլ ա պատկասկա մեզ։ Չէ, այս քարտերի վրա вообще լինում ա, բայց օրինակ այս 5-ի և 7-ի հետ չկար։ Ահա, հետաքրքիր ա, սենց դնենք։ Կարող ա վախացնեն իրանց տարբեր մանիպուլյացիաներով, որ մենք ենք թելադրում տուդա-սյուդա։ Բայց պատճառը լինելու է месть, կեղտոտ խաղ։ Այսինքն, եթե դու չես անում սա, հա, չես ստորագրում, ինքը կարա վրեժ լուծի, խոսքի կանգ առե ինչ որտեղ պատերազմ, սկսի տեղ պատերազմ։ Ստեղ հնարավոր ա երրորդ խաղացողը ստրատեգ պատխոդ ունենա և այստեղ հարցը փորձի լուծի, все средства хороши։ Հասկացար։ Ամեն ինչի գնալով։ Իրանց հետ խոսալով հենց իրանց իսկ լեզվով, ամեն ինչի ունակ լինելով։ Ստեղ հնարավոր ա միշտ մենք համաձայն չենք, սուդիմ, սուդիմ երրորդ կողմի մոտ, որը կարա իր զորքերը, կալեսնիցան նաև զորքերն ա, հա, ուղարկի սահմաններում կանգնացնի։ Արի, հիմա դու նայի, տես ինչ քարտեր ա քեզ դուրս եկել։ Ես օրակուլ քարտով եմ ռասկլադ արել։ Ահա։ Ինձ մոտ դուրս ա եկել աստրալ պորտալը։ Աժիդանիա, սպասողական վիճակը, թե ինչ հարց կլուծվի, ինչպես կլուծվի խնդիրները, սիրահարների քարտը, Ո՞րի տաղն է։ Եվ բանալիները, խնդիրների լուծումը գտնելու ճանապարհը։ Չեմ կարծում, որ կստորագրվի։ Ես չեմ տեսնում։ Քո մոտ էլ պասիվ քարտեր էր, աժդանիան։ Պասիվ են, սպասողական վիճակ է։ Հարցի լուծումը, հələ մարդը սպասում է։ Խի, որովհետև ուժեղ խաղացող կա, որը Չինաստանի հետ է պայմանագիր կնքած, լավ ախպերներ են, եղբայրներ են, հա, այդտեղ խաղում է Չինաստանը, ոնց թելադրում է Ռուսաստանը, հա, իրան ստրատեգ, хитрый ход, այդտեղ խաղ է գնում, որ դյավոլը հենց սկզբից ասեց, դա կարող է դուր չգա Դոնալդ Թրամփին, ու Դոնալդ Թրամփը կարող է նեչեսնի համարի, դե որ դուք ինձ հետ, ես էլ ունեմ իմ կեղտոտ խաղը ձեր հետ։ Բայց այստեղ Ռուսաստանը ժոստկի կլինի։ Երկրորդ օրակուլ քարտով էլ եմ ռասկլադ արել, այստեղ մանիպուլյացիա է գնում։ Այո, հենց ինքն է, դյավոլը։ Հույսերի կոտրումը, սպասումների կոտրումը եւ թագավորը ինքը։ Տեսնում ես, հիասթափությունը։ Հիասթափությունը։ Այո, շատ հետաքրքիր է։ Իր սպասելիքները չի լինում։ Չի լինում։ Այո, իսկ արի տեսնենք մոտիվացիան ո՞րն է, որ դրդել է եւ դրդում է մինչեւ այսօր, որ պլանավորել է Դոնալդ Թրամփը Հորմուզի նեղուցը ստանա, հա, այդ փաստաթուղթը, հանդիպումը կայանա եւ Մոտիվացիան ո՞րն է։ Փաստաթուղթը ստորագրեն։ Ստորագրեն։ Այն ինչը, ինչից ինքը միշտ շատ վախեցել է, դրա հետ կապում։ Չնայած ինքը վստահ չի, միշտ այդ վախը իր մեջ կա, տեսնում ես։ Մոտիվացիան ինչ որ վախերի, կաշմառների հետ է կապված, այդտեղ хитрый ход է, լիսի։ Տենում ես։ Բաներ կա, ինքը չի ասում այդ մասին, կասկածներ ունի, որ տես ինքը տեսնում է, որ այդ իրանց հանդիպումը կարող է, ստե լիսան, որն է էլի երրորդ կողմն է, լիսան դա խաղում է Ռուսաստանը։ Հասկանում ես, ու գիտեն, որ ստե կապը կա, այստեղ ինչ խոսում են, թե ինքը գիտի, ինֆոն գնում է։ Հա։ Հա, դրա համար այստեղ ինքը վախեր ունի, կասկածներ ունի, որ դա հենց կարող է Ռուսաստանի հետ կապված, դրա համար տեսնում ես, շատ ինֆո չեն տալիս իրանք Չինաստանին։ Գաղտնի են պահում Փակվում են, չեն ուզում լրիվ իմանան, ուզում են այդ ամեն ինչը գաղտնի լինի։ Հիմա ներկա պահին այդ պլանները իրանց, ստեղ ինչ որ բանի հետ է կապված ավարտելու, մտածելով, որ իրանք ուզում են այդ հարցը խորամանկորեն, հա, այս հարցին լուծում տան, միգուցե ինչ որ մարդիկ իրանց պարզ չեն կարում իրանք ասեն, որ ինչ որ հարցերի հետ է կապված, որ իրանք ուզում են այդ հարցերին լուծում տալ։ Ինչը կապ ունի, միգուցե նայ, Հայաստանի հետ։ Հա, դա կարող է կապ ունենա Հայաստանի հետ, դա կարող է կապ ունենա, որտեղ է շատ էս դեպքերն եղել լինի, մեր Յուժնի Կովկասում, հա, դա կարող է կապ ունենա Պարսկաստանի հետ, որտեղ շատ զոհեր եղան, մեր մոտ, հա, որտեղ շատ զոհեր եղան։ Դրա համար այստեղ հնարավոր է, այն ինչից իրանք հենց շատ վախենում են, այս Օրմուզի նեղուցը հենց դրա հետ է կապված, որ իրանք ինչ որ փակուղի մտնող հարցեր կա, ուզում են այդ հարցերին լուծում տալ, ճանապարհների հետ կապված նաև, սահմանների հետ կապված նաև, հա, այստեղ հնարավոր է, ես գիտես ինչ եմ մտածում, գալիս է ինձ ինֆոն, դե դու գիտես, ես տեսնում եմ, մենակ սենց չի որ տեսնում եմ, տենց որ գալիս է, խոսում եմ։ Այստեղ նաև հնարավոր է, այլ նպատակներ կան, ինչի մասին իրանք պարզ չեն արտահայտվում, հա, ինքը պարզ չի ասի։ Ուրեմն ինքը ինչ որ խնդիրներ ունի, որ իրան թելադրում են, սենց ինքն էլ գալիս է, իր այդ բաները ուզում է, որովհետև վախեր կա մեջը, որ կարա չստացվի, հա։ Դրա համար այստեղ պլանները ինչ որ փակուղու հետ է կապված, Յուժնի Կովկասի, որտեղ որ այս հարցը փակուղի է մտել ու պետք է այդ հարցին լուծում տրվի։ Սենց է գալիս ինձ։ Բայց էսի մի քիչ իրանց համար իր համար ծանր թեմա է։ Կոնկրետ բանի, հա, Թրամփի, խի, Թրամփի համար։ որովհետև надоело уже всё։ Հասկանում ես, բայց կա բաներ, որ ինքը պետք է ավարտի, էդի հասցնի իր նպատակին, բայց ինքը իր լրիվ նպատակները կոնկրետ չի ասում, խի, որովհետև ըստե ճակատագիրն է խառնվում եւ ինքը իրոք վախենում է, որ երրորդ կողմը կարա խառնվի ու ինքը կանգնի փակուղու առաջ։ Հասկացար։ Հա, Ու միջեինա հասկացա։ ու մտածի, որ всё, ես վարիանտ չունեմ, էլի։ Հասկացար։ Հիմա դու նայի։ Օրակուլով եմ արել, մեկ էլ մեր տարո քարտերով էլ եմ արել ռասկլադ։ Ցույց է տալիս Կարոլ Ժեզլովը, Տուզ Միչեյը Հա։ Եւ Տուզ Պենտակլի։ Տեսնում ես, Տուզ Միչեյ, Տուզ Պենտակլի։ Պենտակլի։ Համադրությունը։ Ստեղ լավ շանս կա։ Պլանները եկա, տեսա, հաղթեցի, Տուզ Միչեյ, Կարոլ Ժեզլովը, հա, Ժեզլովը։ Սենց ցույց տալով, նա տեսեք, ես Հա, կարամ, հա, ինքնավստահ ինքը եկել է, որ այո, իր խոսքը կանցնի։ Բայց ինքը ներկա պահին մտածում է, որ ես պետք է հաղթեմ։ Լինելու է դա։ Ու էդի իր համար հետագայում ինչ-որ լավ ֆունդամենտալ բանի հետ, մեծ բանի, երկար Մեծ ժամանակովի հետ ֆունդամենտի, հա։ Ցեննի է, ցեննը բումագա։ Էդ իր համար շատ արժեքավոր է այդ պլանները, որ ինքը ուզում է այդ փաստաթուղթը ստորագրվի։ Ինքը տեղից ռեսուրս, մեծ Ռեսուրս ռեսուրսների ունի, մասին է խոսքը։ Հա, ռեսուրսի մասին է խոսքը։ Հասկացար, Գայանե ջան։ Հա։ Ահա, իտոգում, ինչպես է ավարտվելու Դոնալդ Թրամփի համար հանդիպումը։ Արդյունքում ինչպես է ավարտվելու հանդիպումը։ Օրմուզ նեղոցի փաստաթղթի համաձայնության գալու ստորագրելու հետ կապված հարցը Սի Ցզինպինի հետ մոտակա 15 օրվա ընթացքում։ 15 օրվա ընթացքում։ Այ քեզ բան։ Մեռա ես։ Էնուս փարտովս էլ գցել։ Ну, так надо, հա, հունից դուրս կգա։ Դնում։ Էս մյուս օրակուլովս էլ աշխատենք։ Ինչպես է ավարտվելու Դոնալդ Թրամփի համար Թրամփի Սի Ցզինպինի հետ Հորմուզի նեղուցի փաստաթղթային ստորագրության հետ կապված հանդիպումը հենց Դոնալդ Թրամփի համար։ Ну, если ոնց որ մեծ չլինի իրոք։ Խաբեն։ Сладкий обман։ Ինձ մոտ լուսինն ա, Ինարա։ Այո, տես խա։ Դիավոլն ա եւ пятёрка пентаклей։ Пятёрка, այո, հինգն էլ հիմն ա, հենց առաջինը։ Միգուցե լավ կհյուրասիրեն, բայց հիասթափություն։ Ոչ մի Հա, լավ բան։ Ձեռնունայն կգնա ինքը։ Ինչի, որովհետև դա բացառվում ա ստեղ։ Տես ինչ քարտ ա դուրս եկել, անխուսափելի ա դա իրա համար։ Տեսնում ես, այստեղ լավ քարտ չկա։ Եթե ինքը ուզենա էլ, որ իրան ի օգուտ լինի այդ ստորագրությունը, չի լինի, դի։ Ստեղ ինքը կարա վախացնի, ահա, ուրեմն պատերազմ կսկսի Իրանում, եթե դուք մեր ուզածը չեք տալի, կսկսի հիստերիկանալ, խի, որովհետև Դոնալդ Թրամփը անկանխատեսելի մարդ է Ուրանիչսկի։ Հա։ Հա, բավական անկանխատեսելի բաներ կան ինքը, անկանխատեսելի զրույց, խոսք, որ հաջորդ քարտերը տակի հիշողությունները կմնան դեղից նոստալգիան, խի, որովհետև Կիտայը չպետք է մոռանա Դոնալդ Թրամփը համագործակցում է Ռուսաստանի հետ, հա, ստե իրանց ախպերն է, իրանք իրանց հետ հիշում են, հա, իրար հետ կիսվում են եւ այլն։ Հաջորդը մեր երկրի եւ Դոնալդ Թրամփի քարտ։ Տեսնում ենք, հա, երկվորյակներ են։ Մեր երկիրն էլ է երկվորյակ։ Կհասկանա, որ դա մանիպուլյացիա էր, նա երկու քարտին իրար տակ։ Կփորձի ամոթու կոնտրոլ անի իրավիճակը։ Դե հա, որ տենց հա, տենց հա, բայց մանիպուլյացիան կուլիսային խաղերի մասին է նաև խոսքը։ Հա, կուլիսների հետևում ինչ որ հետագայում գործմորձեր կան ինքը, որ ես ինչ որ հայտարարություններ անսպասելի, անկանխատեսելի, որովհետև ինքը ուրանական մարդ է հեղափոխության հետ կապված, հա, իր այդ պահվածքի էքսցենտրիկ։ Եվ ինչն է հետաքրքիր, սուդն է դուրս եկել, ինքը իրան փաստաթղթի հարցում խաբված կզգա։ Փաստաթղթային հարցը, որ նորից հետագայում միգուցե էլի պետք է հանդիպեն, էլի նույն պատմությունը կրկնվի, որը կիսատ էր մնացել։ Ստեղ թոս փչելն է, խմիչքն է, ինչ որ խմիչքի ազդեցության տակ արտահայտությունները անսպասելի անելն է։ Տեսնում ես։ Հա, տեսա։ Ինչը մարդիկ կտենան, դաժե շոկի մեջ կլինեն ստեղ։ Հասկացա՞ր։ Որ Իրանից հեռու չի։ Օրակուլ քարտով էլ եմ ռասկլադ արել, յունի բեսներ, աստղ պորտալը և իր վախերը, сквозь страхи։ Տես, ինչքան է ինքը վախենում, որովհետև ինքը միգուցե զգում է, հա, հասկանում է, որ կարող է, այո, այդպես էլ լինի։ Վախերը ինչի հետ կարող է կապված լինի նաև Ռուսաստանի հետ։ Հա։ Որովհետև դա անխուսափելի է, Ռուսաստանը խառնվելու է այս գործին, եթե հանկարծ Կիտայը հիմարեղավ այս հարցին։ Հիմա արի շատ կարևոր հարց տանք մեր երկրի համար, մարդ ես։ Իսկ եթե հանկարծ վարիանտն ենք մենք առաջարկում, անունն ինչ էր, Սի Ցզինպինը, Եթե Սի Չինաստանի ղեկավար Սի Ցզինպինը, իսկ եթե համաձայնությունը տա ստորագրի, Տա ստորագրի։ Ինչ էր կոչվում այդ նեղուցը։ Հորմուզի նեղուցը։ Հորմուզի նեղուցի փաստաթուղթ ստորագրեն մեր երկրի համար։ Դա անբավարարվածություն կտա, որովհետև դժգոհություն կլինի հետագայում մեր երկրի համար, ոչ մի լավ բան։ Հետո մեր երկրի ժողովուրդը կմեղադրի բոլորին այս հարցում։ Լավ բան չկա ստեղ։ Չորսի կувшինն ա դուրս եկել։ Հա, տենում ես, էս էլ մեր քրիստոնյա երկիրը։ Ահա, էս էլ մեր քրիստոնյա երկիրը և սահմանների հետ կապված հարցեր կարող են լինել, որտեղ մենք, մեր ժողովուրդը այնքան էլ գոհ չի մնա այս ամենից, և այստեղ հնարավոր է ինչ-որ ստիպված առաջարկություն լինի ում կողմից, չէ, այստեղ լավ չի, եթե հանկարծ այդ փաստաթուղթը ստորագրվի մեր երկրի համար։ Նայի, զոհերի մասին ասում խոսքը։ Կարող է լարումներ լինի և նաև զոհեր ունենանք։ Դա սահմանների հետ է կապված մեր զինվորների։ Քրիստոնյանով ա, դա մեր ազգն ա։ Եվ դա կարող է կապ ունենա Ռուսաստանի հետ, որ Ռուսաստանը չուզի հետագայում կարող է խառնվի այս գործերի մեջ ու բավականին լուրջ հայտարարություններ անի մեր երկրի հետ կապված։ Եվ ժողովրդին դա դուր չի գա։ Քո մոտ։ Ինձ մոտ двойка кубковներ, четвёрка жезлова, որը մեր տան, ընտանիքի բարեկեցության մասին է, եւ король пентаклей։ Ահա։ Король Պենտակլեյը այստեղ միգուցե ինչ որ երկրի մեջ մտնելու հետ է կապված մեր երկիրը։ Այստեղ եթե հանկարծ այդ փաստաթուղթը ստորագրվի։ Հասկացա՞ր։ Հələ մի հատ հարցրա, ինչ նկատի ունեն քարտերը այս երեք։ Յոգուտ մեր երկրի հետ կապված հետևանքը ինչպիսին կարող է լինի այդ փաստաթղթի ստորագրումը Չինաստանի։ Փաստաթղթի ստորագրումը Չինաստանի հետ ինչի նկատի ունի։ Повешенный։ Ահա, տեսար։ Այ, որտեղ մեր երկիրը փոքր է, հնարավոր է մտցնեն մեկ այլ երկրի կազմի մեջ եւ այո, իրոք լարումներ կարող է լինի, եւ այստեղ լարումների հետ կապված իզուր չէր, հա, զոհերի քարտը իմ մոտ դուրս եկել։ Որը քեզ մոտ էլ դուրս եկավ։ Իմ մոտ էլ դուրս եկավ։ Ահա, իսկ դա այդ փաստաթղթի ստորագրումը, հա, Օրմուզի նեղուցի, եթե Շին Ծինպինը հանկարծ ստորագրի, ինչ հետևանք դա կունենա հետագայում Իրանի համար։ Իրանի համար։ Այսինքն, ստեղ տես էլի Ռուսաստանը միանում է, ոնց որ մեր երկրին, քրիստոնյա ազգի հետ է կապված։ Քեզ մոտ ինչ է դուրս եկել։ Ինձ մոտ դուրս է եկել десятка кубков։ Այո, ես էլ ունեմ կուբկով։ Колесницան։ Պատրաստվածությունը, հեսա զինուժի, ինձ մոտ էլ ա զինուժն ա սա։ Двойка пентаклей։ Սիլովые ստրուկտուրы, որպեսզի բալանսի մեջ պահեն, այո, իսկ իմ մոտ մեծ քարտն ա դուրս եկել բալանսը։ Խի, որովհետև դա Ռուսաստանն ա, որը կօգնի բալանսի բերել, բալանսավորել այդ ամեն ինչը, բայց իրանք մարտական, ոնց որ քո մոտ ցույց Տրամադրված են։ Բան, այստեղ էլ պատրաստվածությունը կա։ Երբ ուզեն կարան հակահարված տան, իրենք կարան պաշտպանեն իրանց երկիրը և ստացի բավական հաջող, որին կօգնի Ռուսաստանը, քրիստոնյա երկիր։ Հասկացա՞ր։ Հա։ Օքեյ։ Հիմա շատ կարևոր հարց էլ տանք, որ լազեյկա չմնա։ Իսկ ներկա պահին ինչ ա ակնկալում մեր Հայաստանի ղեկավարը, կապված հարցեր ի օգուտ մեր երկրի շահերի հետ կապված Դոնալդ Թրամփի հետ Ամերիկայից։ Մեր երկրի ղեկավարը իշա մեր երկրի կապված Իմ մոտ 6-ը դուրս եկավ լիդերի քարտը, զոհի, Լուսինն ա, ինքը հələ անվստահ ա, դեռ ամեն ինչ պարզ չի։ Այդ փաստաթղթերի հետ ա կապված ստորագրություն, որը վստահ չի։ Միգուցե որ մենք այսքան զոհեր ենք ունեցել, հա, դրա հետ կապ ունի, Թրամփի հետ կապված, այո, ծրագրի կա, բայց ինքը վստահ չի, որ այդ փաստաթուղթը կստորագրեն։ Պերեժիվանիաներ կա մեր ղեկավարի կողմից, որ կարող է քաշեն իրան, հա, ստե վստահ չի ինքը։ Բայց ինքն էլ կարող է չի մտածում, որ կարող է իրան քաշեն, հա, կոնկրետ ինչ պլաններ ունի։ Հաջորդ խոսքը կարող է խոսքի Դոնալդ Թրամփը իր բանը փոխի, հա։ Խոսքը փոխի։ Խոսքը փոխի, ու ստեղ փաստաթղթերը կամ չստորագրեն, բայց վախեր, պերեժիվանիա կապված, որ հանկարծ զոհ չլինի հետագայում, հա, ու ինքը երկար մնա իրա հիմիկվա այս ընտրություններից հետո։ Առաջին մարդը ես եմ եղել, որ ես կանխատեսել եմ այս վերջերս, մեկ շաբաթ կա, չէ՞, որ ասեցի, ինքն ա մնալու, երկօրյակ ա լինելու մեր ղեկավարը։ Այսինքն ես դեռ չեմ տեսնում, որ ինքը հիմա էլի չի ընտրվելու, ես իրան եմ տենում հələ որ, բայց իրական ես տեսնում եմ, որ ինքը հետագայում չի լինելու, երկար չի լինի։ Չնայած արդեն 6 տարի ա, չէ՞ կա։ 8 տարի։ 8 տարի։ Բայց դրանից ավել չպետք է լինի։ Հələ դու նայ, 18 թվից մինչև հիմա։ Կալիսով Արտոնի ինձ մոտ։ Четвёрка мечей-ը։ Ահա, հետաքրքիր քարտեր ա։ Էլի, նայ, չորսի թուրը time out-ն ա։ Այսինքն էլի պերեմերիա խաղաղության հետ ա կապված միգուցե։ Այդ հույսերով ա մեր ղեկավարը։ Եվ двойка жезлова։ Սահմաններում, որ սահմանների խաղաղ լինի։ Հա, կայունության մասին է։ Խաղաղության մասին է։ Մի հատ էլ հանենք։ Եթե ինքը տենց ա մտածում, հա, մեր ղեկավարը, իսկ իրականում ինքը լիարժեք զգում ա Դոնալդ Թրամփի հետ հանդիպումների ժամանակ, վստահ ա, որ իրան լուրջ ընդունում են Դոնալդ Թրամփը, որպեսզի լուրջ վերաբերվի, հա, մեր պետության հետ կապված, մեր ղեկավարի հետ կապված։ Մյուս կան բաներ, որ կարող է այդ մասերը ցույց չեն տալիս հեռուստացույցով, իրանց հանդիպումներից։ Ну, ստե унижение կարա լինի։ Նվաստացում, ինչը միգուցե կադրերից դուրս ցույց չեն տալիս, հա։ Այո, փաստաթղթայինի հետ ա կապված, ազդեցության հետ ա կապված, որ կարա խոսքի օրինակ բանին թվա, թե իրան մոռացավ, հա, четвёрка մինչե մեր ղեկավարին, մենք էդի տեսել ենք, հա, որ երբ որ հանդիպում են, այնտեղ Նիկոլ Փաշինյանը բան ա անում, ասում ա, թե որ ես Նիկոլ Փաշինյանն եմ, որ գնում մոտիկանում Ինքն ա ներկայանում։ Ապրես, Հա, տեսել եմ այդ կադրերը։ Դոնալդ Թրամփը մեկ-մեկ պաուզա է տալիս, այ տեսնենք ինչի է պաուզա տալիս։ Անես տպավորություն ա իրա համար, որ իրան չեն գնահատում, հա, նվաստացնում են։ Իսկ տեսնենք արդյոք դա այդպես ա։ Այո։ Հա, տենց ա։ Էսի предатели քարտա, իրանք տենց են ընդունում իրան։ Իսկ ինչու՞։ Ну, գաղտնի ինչ, семёрка։ Изменники քարտն է։ Իրանք տենց են, պարզ չեն ասում իրեն։ Ա, ղեկավար, տենում ես։ Բերանները չի գնում տենց պարզ ասում։ Իսկ ընդհանրապես արի հարցնենք Դոնալդ Թրամփի, ընդհանրապես մոտեցումը, հա, իրական, այն ինչ կա Նիկոլ Փաշինյանի հանդեպ, որպեսզի մեր ժողովուրդն իմանա։ Ահ, հիասթափություն։ Օգնություն։ Եվ իմ մոտ Պաժ Պենտակլեին ա դուրս եկել, ինչ են զարմացել։ Ժամանակ առ ժամանակ հանդիպումներ, բայց ստեղ մեկ ա էլի, հիասթափությունը կա։ Տեսնում ես։ Հա։ Այսինքն սա կարա լինի նենց, իբր թե իրանք ցույց են տալիս, որ իրանք переживают за Армению, հա, իրանք անհանգստանում են Հայաստանի համար, բայց իրականում դա խաղ ա, ստեղ մասոնական, տենում ես, կուլտն ա, որին իրանք պաշտում են, և ըստեղ մի քիչ բարձրից ա նայում Դոնալդ Թրամփը, երբեք չես կարող ասես, թե ոնց ա տրամադրված իրան, ոնց քամին քշի։ Անկանխատեսելի ա ինքը, կոմոդ, Ինձ մոտ առաջի ռասկլադում էլ է, Ֆորտունան էլ է դուրս եկել։ Ստեղ Զվեզդան է, կախված մարդը եւ Կալիսո Ֆորտունի։ Այսինքն, այստեղ вмешивается судьба, հա, ոնց են իրանք տեսնում, որ ինքը հաջողակ մարդ, հա, кстати, տենց են ընդունում, այստեղ էլ է, հա, իմ մոտ, տես երկուսիս մոտ նույն քարտերն է դուրս եկել, որ ինքը հաջողակ մարդ է, բայց այստեղ իրանք մտածում են, որ ինքը կիրթ չի, կրթություն նորմալ չի ստացել, հա, դրա համար էս հիասթափություն կա։ Դա շուռ եկած, որ իրան պարզ չեն ասի, բայց ինչն է հետաքրքիր, կուլտի քարտը, որ իմ մոտ դուրս է եկել։ Մասոնների։ Մասոնների։ Այո, հեսա ցույց տվի քեզ։ Հա։ Ում, որ էգրեգորին իրանք պաշտում են։ Նաև դա կարող է կապ ունենա հենց քրիստոնեական երկրի հետ կապված, մեր երկրի, ով մեծ ցավ է ապրել, մտածում են ինքը շատ է հավատում Աստծուն, բայց դա կարա լինի սուտ հավատք, խի, որովհետև ստեղ Աստված գիտի, թե ինչ կուլտ ա սա, հա, կուլտի մասին ա ստեղ խոսքը գնում, ոչ թե իրական եկեղեցականների։ Ստեղ ինչ-որ բան կա, որ մենք չգիտենք։ Ինքը տենց կարծիք ունի, հա, եւ ինչն է հետաքրքիր, ինքը համարում է իրա, էդի կպել է իրան, էլի, որ ինքը դառել է բան։ Բախտի անիվը Հաջողակ է կպել է։ ինքը։ Հա, կպել է, բախտը բերել է, ինչ-որ պատահականության հետ կապ ունի, հա, դրա համար ինքը հաջողակ է։ Պատահմամբ հաջողությանը հասել այդ իրա սֆերայում, խոտ տալով այդ իրա աղոթքները, այդ կուլտը, քրիստոնեական եկեղեցին եւ այլը։ Շատ հետաքրքիր ռասկլադ այսօր դուրս եկավ, քո մոտ ինչ ա դուրս եկել։ Իմ մոտ պաժ ժեզլովը, շեստյորկա պենտակլի եւ սիրահարների քարտը, влюблённый։ Ասա, ինչ ես ծիծաղում։ Չեմ ծիծաղում։ Ասա, Գայան ջան։ Դե ինքը իրան գիտուն մարդու տեղ ա դնում, մտածում ա ինքը ամենահզորն ա, ամենախելացին ա, բայց ինքը ոչ մի փորձ էլ չունի մեր նախագահը։ Դոնալդ Թրամփն ա տենց մտածում։ Հա, Դոնալդ Թրամփը, կներես։ Մտածում ա արդար ա իր արածը, արդարացի ա գտնվում իր արարքների մեջ։ Իրա որոշումները բոլորը ճիշտ ա համարում ինքը։ Իրա կատարած որոշումները ճիշտ ա համարում։ Ինձ մոտ ստե մի հատ հետաքրքիր քարտ ա հայտնվել, Վերխովնայա ժրիցա, կուլիսային խոսակցություններ։ Միգուցե ինքը ավելի շատ բան գիտի իրանից, պայմանավորվել են, ինչ մենք չգիտենք, գաղտնի խոսել են, հա, նաև այդ թեմաների շուրջ։ Բայց ինքը պարզ իրան այտենց չի ասի, թե ինչ կարծիք ունի իրա մասին։ Բայց եթե մենք գիտենք, հա, որ հիմա դաժե էս ժրիցային մենք հարցնենք, ինքը պարզ կասի, որ սենց պարզ ինքը չի արտահայտվում, հա։ Միգուցե ինքը տեղյակ ա, որ ստե մասոնական ինչ-որ կուլտ կա, որին դասին պատկանում ա հենց ինքը, էս քողի տակ եկեղեցու, նաև էս վարիանտն էլ ես չեմ բացառում, որովհետև ես միշտ եմ ասել, այն կուլտը, որը հիմա ինքը կա, հա, դրա մեջ կա, դա հնարավոր ա, սենց պարզ ամեն ինչ չի երևում, դրա հետևում թաքնված լինի լուրջ բան, որ խոսքի օրինակ, հա, էս մեր երեխեքի հետ կապված Տիգրանների դեպքերի հետ, ես չեմ բացառում, որովհետև կուլտերում, տենց պակլանյաներում հենց ամենավտանգավոր զոհերը մատուցում են երեխեքին։ Ինչ ինձ զարմացրեց, որ զոհի քարտը անընդհատ դուրս ա գալիս մեր ռասկլադներում։ Հա, զոհը շուտ-շուտ ա դուրս գալիս։ Այո, հիմա հələ արի հարցնենք։ Իրականում ինչ կրոնի է պատկանում, ինչ եկեղեցական իրականում արդյոք մաքուր նպատակներով հավատում արարչին։ Կալեսնիցան ա ինձ մոտ դուրս եկել։ Արարչին։ Մուստեղ կա տենց բան, այո, նպատակները, իսկ վտանգավորը ո՞րն ա, որ մենք չենք տեսնում կապված եկեղեցու աղոթքների և հավատքների հետ, էս էլ հարցնեմ։ Ինչ որ կնոջ հետ ա կապված, գայթակղությունների հետ ա կապված և ինչ։ Ինչ որ ուրախությունների, տոնախմբությունների։ Դա կատարվում է ինչ-որ չորս անկյունի մեջ, որը որ մենք չենք տեսնում։ Նույն ստեղ կարող է հաճույքների, կայֆերի, կոպիտ ասած, մասին ա խոսքը, իսկ որևէ զոհեր, երեխաների զոհեր մատուցելու հետ կապ ունի այս կուլտը, կրոնը, ու քրիստոնեական, հա, էգրեգորը, наставничество-ի քարտը դուրս եկա։ Չէ, ստեղ ցույց չի տալիս, ոչ։ Քո մոտ։ Իմ մոտ Սեմյորկա Պենտակլին ա։ Ժրեցն ա։ Դες։ Իմ մոտ էլ այո, դուրս ա եկել Վերխովնի ժրեց։ Էս, բայց ստեղ արդեն սա կուլտի մասին էլ ա խոսում։ Կուլտ ա։ Պոպը, հա, այսինքն էն ռիմսկի պապը։ Տեսնում ես, որ կարա ֆինանսավորի, որը կարա ֆինանսավորի, այդ կուլտի միջոցով ինքը ֆինանսավորում ու ամուր իրա հիմքերը պահում ա։ Այո։ Կուլտը կա։ Բայց ինչ որ միստիկական ինձ գալիս ա, ինչ որ բան կա այս ամեն ինչի մեջ։ Ուզում եմ ճշտեմ, ինչ միստիկական ինֆորմացիա գալի միստիկայի հետ կապված այս էգրեգորի հետ, եկեղեցական, որը մտնում դուրս է գալիս և այդ խմբի անդամ է մեր Հայաստանի ղեկավարը։ Հաճույքները վայելելու կանանց մասին աստեղ խոսք։ Սեքսուալ հարաբերությունների, ինքդ ես տեսնում, Կարոլ Ժեզլովը, էլ ինչի։ Ստեղ ինձ մոտ գալիս է, տես, ես տեսնում եմ, չէ, ասում եմ, զգում եմ, միստիկական բաներ կա։ Ստեղ ինչ որ սեքսուալ օրիենտացիայի մարդկանց մասին ա խոսում։ Հակում սեքսուալ, բիսեքսուալ, հետերոսեքսուալ, տիպ էս վարիանտ ինֆորմացիաներ ա ինձ գալիս։ Խոսքի օրինակ, տղա ա, աղջկա մարմնում, աղջիկա տղու մարմնում, սենց ինֆորներ ա ինձ գալիս։ Ովքեր սիրում են կյանքը վայելեն, գաղտնի կարող ա պահեն էս ինֆորմացիան։ Եվ սա մեծ ֆինանսավորման հետ կապում։ Ուրիշ միստիկ բան, որ ես զգում եմ, ազդեցության մասին աստեղ խոսքը, ու ինչ որ բանի դժգոհությամբ։ Միգուցե ստեղ, գիտես ինչ, ընտանիքների, լսի, բայց կարա լինի երեխեքի հետ կապված բան ստեղ։ Всё-таки մամաները, նայ, ընտանիքները, որտեղ կան երեխեք, հա, տեսնում ես։ Այդտեղ կա եւ աղջիկ երեխա, ինչ հետաքրքիր է, տեսար, նայ, ինչն է հետաքրքիր, մամաները, мама, папа и я, հա։ Если կարա ребёнок маленький быть, որտեղ ինչ որ անսպասելի բաներ կարող լինել այդ երեխեքի հետ։ Փախցնելու, տանելու հետ կապված օրինակ։ Վդրուգ անհայտանում է երեխան ինչ-որ ընտանիքից։ Դա ինչի հետ կապ ունի, հələ ցույց տուր, 4-ի գավաթը եւ այս քարտը ժեզլովը։ Ագրեսիա է, ես ասում եմ, չէ՞։ Տեսնում ես։ Որի ուղղությամբ աշխատում են, տանում են, տենում ես, ես ասում եմ, ստե մի բան не то էր։ Ուր են տանում։ Զոհաբերության։ Ինձ մոտ էլ կա զոհաբերության քարտը։ Смерть։ Դեպքերն արդեն եղել ա։ Իմ մոտ էլ կա смерть։ Տեսնում ես։ Колесо Ֆորտունան առաջի քարտս։ Ինձ մոտ էլ ա колесо։ Լունան ա։ Ինչը գաղտնի ա, ոչ մեկի մտքով չի անցնում։ Որը տանում ա դեպի մահ։ Մահվան։ Հես ալի ձեռը դուրս եկա։ Անիմաստ։ Դրա համար իրա նաև հետագայում հնարավոր է իրա ռեպուտացիան вообще լավը չլինի, քայքայվի ամեն ինչ իրա մոտ։ Տեսնում ես, աղվեսը, աղվեսի վրա նստած է անձը, ու ստեղ մարդիկ շատ բան չգիտեն, խի, որովհետև ստեղ աղվեսը ինչի մասին է խոսում։ Խորամանկության, գաղտնիության։ Կարող գաղտնիքներ բացահայտվի, իսկ եթե կարող քայքայի իր աճը առաջ գնալու համար։ Այ տեսնենք, իսկ ինքը տեղյակ այս ամեն ինչից, երեխեքի հետ կապված դեպքերից, Տիգրանների երեխեքը դուրս եկան։ Երեխաների կորստից։ Մի տեսակ շատ տարօրինակ այն համար, որ ինքը սենց հանգիստ է, որովհետև երեխաներն են, այդ դեպքերը ռիսկերի հետ կապված, տեսնում ես, անսպասելի, որը քաոս է ստեղծում։ Իրա գլխի մեջ քաոս է, բայց ինչն է հետաքրքիր, միգուցե հենց ինքը ինչ-որ բան է օգտագործում, դեղ ա խմում։ Ստե ինչ-որ կնոջ հետ ա կապված, որ ով շատ բան գիտի, բայց վախենում ա, ինֆորմացիան փակ ա պահում։ Ով ա կինը։ Վախեր կա, որ շատ ինֆո сливаться будет, դուրս կգա ջրի երես։ Այսինքն կինը ինչ որ կին, այս կինը ով ա։ Սուր լեզու անձնավորություն, ատամների հետ խնդիր ունի, սիրում ա կերուխում անել։ Եվ կարողանում ա իրան պաշտպանել։ Ստացի, ինչ եմ անում, ինչ եմ անում, իմ գործն է, դա ձեր գործը չի, ձեզ չի հետաքրքրում։ Տիպ էս վայրանց կին ա, ներկա պահին միայնակ ա, ով ա չգիտեմ։ Տես, ասում եմ, կայֆուշնիկ ա, սիրում ա կայֆահական։ Ուրախանա, սենց տոների սենց վառերև ա։ Բայց ցավոք սրտի լավ բաներ չկա իրա հասցեին, խոսակցություններ։ Տիպ էս վարիանտ կին ա, որ տեղյակ ա։ Իսկ ինչքան վաղ ա, որ տեղյակ ա։ 100% տղամարդ ինչ-որ բան ա օգտագործում։ Ներկա պահին։ Նայ, король мечей-ն ա, просто нервы, ներվերները, ներվը տեղը չի։ Ոստեղ կուբը տենում ես, ինչ որ ինքը բանի ազդեցության տակ ա լինում, ստեղ что-то не то Իմ մոտ двойка կուբկովն էլ ա դուրս եկել։ Փորձում ա բալանսավորի, որ բալանսից դուրս չգա կոնտրոլը, դրա համար ինչ որ դեղեր է օգտագործում կամ չգիտեմ, կամ միգուցե այն չի իրավիճակը, որը տեղիք է տալիս իր նյարդերին, ինքը Իր կարա դուրս ագրեսիվ վիճակը, որ բալանսի բերի։ Բավականին շատ ինչ որ բանի մասին է խոսում, ջրի, խոսքի խմիչք, ինչ որ նարկոտա կամ ինչ որ այնպես բան։ Կստացի, ես ուզում եմ քեզ հիմա մի բան ցույց տամ, ինչ կզարմացնի, թող մեր հետևորդներն էլ տենան։ Երազից մի հետաքրքիր բան եմ տեսել, ինչ ուզում եմ ես ձեզ հիմա ցույց տամ։ Հա։ Տեսնում ես պերեժիվանյաները, ցավոտ հարվածները, սա նվաստացումների հետ կապ ունի։ Սրանով ռասկլադը կթարգենք ու նայ, Վերխովնայա ժրիցան, ինչ որ բան կտեսնենք մենք շուտով։ Եվ այս ուզում եմ մի բան ցույց տամ մեր ժողովրդին, ինչ կզարմացնի մեր ժողովրդին, նայ։ Ինքը անդադ սենց է անում։ Հա։ Սենց, ովքեր են անում։ Էդի սև գայլերն են։ Մի րոպե, Ժեստեր անողները։ Հա, այսինքն։ Հա, Գայլերի։ Դե հիմա նայ, սենց, սա թուրք ախպերն ա, սա ազերն ա, սրանք որ մենք միացնում ենք իրար։ Սենց ա անում, այ սենց ա անում։ Ես էս եմ ցույց տալու։ Ես էլ եմ տենց ցույց տալու։ Տեսար, ինչ ա դառնում, ես ձեզ սիրում եմ։ Սրտիկ։ Իսկ մեր ժողովուրդը չի հասկանում։ Նորից եմ ցույց տալու։ Էս պարզ ինքը ցույց ա Սրտիկը։ տալու։ Բա ժողովուրդ Ամեն ջան, ես էլ կերպով ցույց ա տալիս։ Ամեն կերպով ինքը ժեստերով ցույց ա տալի, բայց մեր ժողովուրդը չի ուզում հասկանալ։ Ժողովրդին ատենց ա կուտ տալու, ասում է, ես ձեզ սիրում եմ։ Չի հասկանում, հա մին ախպորն ա սիրում, հա մին ախպորը, հասկաց։ Ինչ զարմացրել ա ինձ շատ։ Ես էդի նախ երազիս մեջ եմ տեսել, երկրորդը երազիս մեջ տեսնելուց հետո մի քիչ որ ուշադիր նայել եմ, արդեն ես հասկացել եմ։ Էն ախպերն ա, էն ախպերն ա։ Հա։ Դե իրանք ինչ ուզում են ինքը տալիս։ Դրա հետ կապ ունի, գայ ջան։ Մենք այնպես բաներ հələ կբացահայտենք իրար հետ։ Էլ ինչ ես տեսնում։ Էլ տեսնում եմ, որ խաբում ա ինքը ժողովրդին։ Ինքը ետկուլիսային բաներ տեղյակ ա, օրենքի մարմիններն էլ են տեղյակ։ Բայց ձեն չեն հանում։ Սպրավեդլիվս քարտն էր ընկել։ Հա։ Արդարադատության, կներես, արդարադատության քարտն էր ընկել։ Օրենքի դաշտի մարդիկ անգամ տեղյակ են դրանից։ Բայց ինքը դրա հետ մեկտեղ պաշտպանում է իր սահմանները, ցույց տալով, որ ինքը տեղյակ չի։ Տեսնում ես։ Իմ քարտերը ցույց են տալիս, որ ինքը տեղյակ է։ Ափրես։ Գիտեմ, որովհետև ինքը ինչ որ տեղիք ա իրան տալիս, միգուցե բաներ կա ինքը մարդիկ չեն տեսնում, ստեղ խմիչքի, տեսնում ես, սա բժշկի քարտն ա, սա նաև օրենքի քարտն ա, սա այն քարտն ա, որ ինքը էմոցիոնալ կարա արտահայտվի, մարդկանց մեկ-մեկ սես բռնկվի, դուրս գա։ Դա ինչ որ ազդեցության հետ կապ ունի, հիստերիա կարա բռնի մոտը։ Ինչ որ խմիչքների հետ ա կապված կամ չերեսչուր դոզան մի քիչ շատ ընդունելու, դեղերի, դեղորայքների Ես հետ ա ուզում էի կապված։ ավելացնեի, այո, դվոյկա կուբկվի վերևի մասում հենց ինքը օձն ա, չէ՞, փաթաթված։ Կուբկների Դվոյկա վերևը որը, օձն ա։ Դվոյկա հա, կուբկը։ Ինքը կացուն են, հենց ինքը ցույց ա տալի, որ դեղ ա օգտագործում, դեղի հետ ա կապված իր այդ խմիչքը, բժիշկների հսկողության տակ անգամ կարա լինի։ Կարա Քանի լինի։ որ այդ նշանը ինքը Դրա հիմնականում համար տես լինում է փորձում ա ինքը հիվանդանոցների դռների կոնտրոլի վրա։ տակ պահի։ Այո, որ կոնտրոլի տակ ա բալանսի տակ բերի։ Որտեւ սա նաեւ հոգնածությունը կա իրա, հա, անդադ վազքերի մեջ է։ Ես հոգնած եմ, ես սենց եմ։ Կստացի, ես էս վերջերս զգացել եմ, իրա դեմքը մի տեսակ ոնց որ ուռած լինի, մի ձևի փոխվել ա։ Զգացել ես, թե առավոտ շուտ ա զարթնում դրա հետ կապ ունի, թե ինչ, բայց ամենայն դեպս ես Էդի դեղերի ազդեցությունն ա։ Այա, ես հիմա հասկացա, թե խի ա տենց։ Եղավ շատ լավ ռասկլադ արի, մեզ հաջողություն եմ մաղթում, Գայանե ջան, սիրելի հետևորդներ, այսպիսով մենք կանխատեսումը տարանք, ես չտեսա, որ դա ի օգուտ է լինելու Գայանեի հետ միասին մենք ընդհանուր ռասկլադն արինք, հեսա զագրուստկան 3 րոպեից միանգամից կլինի YouTube-յան եթերում, լավոր եմ մաղթում եւ լավ դիտում եմ մաղթում ձեզ։ Այս ամեն ինչը նայելով, ես կարծում եմ, բոլորիդ շատ նախ դուր կգա մեր աշխատանքը, երկրորդը, սա մեզ պետք էր, որպեսզի մենք այսպես աշխատենք, նաև կադապտացվի տարոլոգ Գայանեն, իմ կոլեգան, եւ ավելի կհմտանա այս աշխատանքների մեջ, որը հետագայում իր համար էլ կարող է աշխատել, բայց մենք որոշել ենք միշտ միասին լինել եւ իրար հետ, այո, համագործակցենք, որովհետեւ շատ ներդաշնակ լավ ստացվում է մեզ մոտ կանխատեսումները։ Անենց որ հələ Գայանեն նոր ա սկսում, էս է Գրեգորի մեջ մտնել, աշխատել, հələ կսովորի։ Եղավ Գայանե ջան, շնորհակալություն եմ հայտնում քեզ, Գայանե ջան, դու էլ քո ասածն ասա, նոր կավարտենք։ Շնորհակալ եմ, Ինարա ջան, երևի հետևորդներն էլ կզգան, որ ես կոմպլեքսի մեջ եմ, մի քիչ կաշկանդվում եմ, բայց Ինարան փորձում է այդ իմ կոմպլեքսը կոտրի, որի համար շնորհակալ եմ, Ինարա ջան։ Հաջորդ եթերներին ավելի ակտիվ կլինեմ։ Շնորհակալ եմ, Ինարա ջան, եթերի համար։ Քեզ խոյի նման չես, տնաշեն, մի քիչ սենց Ոչինչ, ջիգարով խոսա, էլի։ կփոխվենք։ Ոչինչ, Հաշվել պետք չի, կփոխվենք։ Գայան ջան։ Ինչ տեսնում ես, դու դա էլ կանխատեսում ես քեզի։ Ոչ մեկ չի ստիպում ասի դու սենց պետք է ասես, սենց պետք է ասես։ Ամեն տարոլոգ իրա, ասել եմ, հա, ես իմ դպրոցում, որ ամեն տարոլոգ իրա ձևով է կանխատեսում։ Որովհետև մարդիկ տարբեր են, տարոլոգները, եւ տարբեր ինֆորմացիա կարան ստանան։ Նայես դու ինտուիտիվ ինչ ես տեսնում, ինչ ես լսում, ինչ է գալիս քեզ։ Եղավ։ Հասկացար։ Այսքանով ավարտում ենք, սիրելի հետևորդներ, մենք մեր աշխատանքը, կանխատեսումը, մաղթում ենք ձեզ բարի դիտում, չմոռանաք, շատ կարևոր է մեզ համար ձեր լայքերը, ակտիվությունը եւ շատ կարևոր է ձեր մեկնաբանությունները եւ կարծիքը։ Կխնդրենք, որպեսզի նաեւ թողեք մեկնաբանություններ, ինչ կարծիքի եք նաև Գայանեի մասին, քանի որ Գայանեն առաջի անգամ է այսպիսի կանխատեսում անում ինձ հետ, սա հələ դեռ սկիզբն է, մենք բավականին շատ ենք աշխատելու իրար հետ, եւ դուք արդեն շուտ եք տեսնելու ինձ ու Գայանեին միասին։ Այսօր այսքանը, լավ եղեք, կհանդիպենք մեր հաջորդ թողարկմանը։ Հաջողակ եղեք եւ երջանիկ։ Ցտեսություն։